Պարոն Պետրոսյան, ինչպես եք գնահատում արտահերտ ընտրություններ անցկացնելու հնարավորությունը մինչև դեկտեմբեր, ժամկետները կարևոր են լինելու ծառուկյան խմբակցության և ընդհանրապես բարգավաճ Հայաստան կուսակցության համար։ Մի քանի առիթներով ասել ենք, որ մենք երբեք որևէ ընտրությունից չենք խուսափում, որևէ ընտրություն մեր համար սպառնալիք չի, քանի որ մենք ժողովրդի հետ առերեսվելու խնդիր չունենք։ Բայց երբ որ կառավարությունը վկայակոչում է իր ծրագիրը, որը հաստատել է ազգային ժողովը, այդ կառավարության ծրագրում գրված է ոչ միայն մեկ տարվա ընթացքում ընտրություն անցկացնելու մասին արտահերտ, այլև այնտեղ որոշակի պայմաններ են շարադրված, մասնավորապես ընտրական օրենսգրքի բարեփոխումները Հայաստանի ամբողջ տարածքում կրկնաքվեարկությունը բացառող տեխնիկական միջոցների, այս ամեն ինչը չկա և հետևաբար այս առումով ենք մենք համարում նաև անիմաստ ընտրությունների արհեստական արագանցկացումը։ Պատրաստ չի ընդեռ ընտրությունների քաղաքականությունը։ Ընտրական օրենսգրքի փոփոխություններ դեռ չկան ընդունված։ Հանձնաժողովը կբերենք շուտով։ Դե շուտով կբերենք, կտեսնենք այդ փոփոխությունները ինչ վիճակում են, որքանով են դրանք բխում ընտրական գործընթացները ներդաշնակելու նպատակին, որքան կարող են ծառայել արդյունավետ, ըստ այդ ամ կողնորոշվենք, մենք որևէ ընտրությունից չենք խուսափում։ Պարզապես, երբ որ խոսվում է ազգային ժողովը ինքնալուծարելու մասին, երբ որ խոսվում է ազգային ժողովը ժողովրդի ճնշմամբ լուծարելու մասին, մենք սրան ենք դեմ, որ չի կարելի համանդրական կարգը բռնի տապալելու կոչեր անել։ Իսկ եթե Փաշինյանի այդ հայտարարությունը բռնի տապալ, որ ազգային ժողովը պետք է պաշարի ժողովրդի եւ պահանջի, բայց դա ի՞նչ է նշանակում։ Դա ուրիշ անվանում չունի։ Ես որպես իրավաբան այդպես եմ կարծում։ Բայց նորից եմ կրկնում, բարգավաճ Հայաստան կուսակցությունը որևէ ընտրությունից ահաբեկված չէ, որևէ ընտրությունից չի խուսափում, նորից եմ ասում։ Ասում եք մինչև դեկտեմբեր ռեալ չէ։ Արդեն մինչև դեկտեմբեր մնաց 2 ամիս։ Հիմա մի քիչ խսեղմ են ժամկետները, բայց ասենք ինչու պետք է հենց անպայման լինի դեկտեմբերին։ Նորից եմ ասում, կառավարության ճշտում է, որ կան սպասումներ ներդրում։ Օրակարգն ունի, քաղաքական ուժերներ ունեն օրակարգ, քաղաքական ուժերներ ցանկանում են ինչ-որ բան անելիս, անպայման որ դա լինի ոչ թե ինքնանպատակ, այլ նպատակային։ Որ ներդրումներ լինեն, որպեսզի վստահություն ունենա։ Մենք արել Facebook-յան, հան, եւ մեզ հետարքիր անձամբ, օրինակ, դա այդ ինչ կազմակերպություններ են, որոնք այդ պատրաստակամություն են հայտնել Հայաստանում ներդրումներ կատարելու մասին, կոնկրետ որ ոլորտներում են այդ ներդրումները նախատեսվում եւ մեկ էլ ինչ պայմաններով են այդ ներդրումները նախատեսվում։ Թող հարգարժան պարոն Փաշինյանը այս հարցերին հստակ պատասխան տա, կառավարությունը թող հստակ ներկայացնի, գուցե իսկապես այնպիսի կարևոր ներդրումներ են, որ քաղաքական ուժերը վերանային արտահերտ ընտրությունների անցկացման վերաբերյալ իրենց նախապես արտահայտված դիրքորոշումները, բայց օդի մեջ ասել ներդրումներ կան, որ չեն արվում, մենք էլ իրավունք ունենք իմանալ, թե այդ ինչ կոնկրետ ներդրում